Առաջին լրատվական հիմնական թողարկումն է եթերում, բարև ձեզ, օրվա գլխավոր թեմաները նախ համարով։ Կարուզարշավ օր 15-րդ ընտրությունները կհետաձգվեն, թե ոչ նախագահի թեկնածու Արուր Հայրիկյանը այս մասին որոշումը կհրապարակի վաղը։ Նա արդեն իրեն լավ է զգում, տեղափոխվել է հիվանդասենյակ։ Թեկնածու Հրանտ Բագրատյանը հանգստյան օրերին Լոռիում էր, աշխատանքային երկուշաբթին սկսել է Երևանը։ Ձմեռային արձակուրդն ավարտվեց նաև ադգամավորների համար։ Մեկնարկել է 5-րդ գումարման ազգային ժողովի 3-րդ նստաշրջանի առաջին քառորդյան։ Ինչ հարցեր են քննարկելու ադգամավորները գարնանային նստաշրջանում։ Հայաստանի արտգործնախարարության արձագանքը Ադրբեջանի հերթական շինծու մեկնաբանությանը։ Այդ երկիրը չի հրաժարվում սեփական հարության աչքերին թոսք չելու քաղաքականությունից։ Ադրբեջանական կողմը որևէ առաջարկ Փարիզում չի արել, այլ շարունակել է մերժել Իրանախագահների առաջարկը։ Ադրբեջանի շանտաժի առջև ընկրկելու իրավունք չունենք և Ստեփանակերտի օդակայանը կշահագործվի անպայման։ Ռազմական փորձագետի կարծիքով հակառակորդը հայկական օդանավերին հարվածելու հնարավորություն տեխնիկապես չունի։ Ալեպի պայթյունների համար Դամասկոսը մեղադրում է Իսրայելին։ Սիրիայի կառավարությունը վստահեցրել է, որ հրեական պետության օդուժը ապօրինի ներխուժել է Սիրիայի տարածք և իրականացրել ռմբակոծությունը, որ 16 մարդու կյանք է խլել։ Թուրքիայի հարավում կազմակերպված բողոքի ցույցն ավարտվել է ոստիկանության հետ Բախումով։ Ցույցի մասնակիցները վանկարկել են հակաթուրքական կարգախոսներ և պահանջել ազատ արձակել Աբդուլա Օջալանին։ Էմիլ Գազազ և Յուրոս հնչեղ անունները Լոս Անջելեսի արվեստի շոույում։ Այս ամենամյա հեղինակավոր միջոցառումը կրկին մեկտեղել է աշխարհի լավագույն պատկերասրահների կողմից ներկայացված դասական և ժամանակակից արվեստի բացառիկ նմուշներ, այդ թվում և հայ արվեստագետների գործեր։ Այսօր նախագահական քարոզարշավի 15-րդ օրն է, արդյոք ընտրությունները տեղի կունենան փետրվարի 18-ին, թե դեռ հայտնի չէ։ Հիշեցնեմ, ընտրաշավի բնականոն ընթացքը խաթարվեց 5-7-ի գիշերը, երբ մահապործ կատարվեց նախագահի թեկնածուներից մեկի Արուր Հայրիկյանի նկատմամբ։ Հայրիկյանը վաղն արդեն կհայտարարի օգտվելու է արդյոք իր իրավունքից, դիմելու է սահմանադրական դատարան ընտրությունների հետաձգելու խնդրանքով, թե ոչ։ Ինչևէ, նախընտրական քարոզարշավը շարունակվում է։ Նախագահի թեկնածուները հանրային հեռուստաընկերությամբ և ռադիոյով շարունակում են ներկայացնել իրենց նախընտրական գովազդները, օգտվում անվճար և վճարովի եթերից։ Առաջին լրատվականը ևս շարունակում է ակտիվ լուսաբանել թեկնածուներին։ Հիշեցնեմ, որ գործում է առաջին լրատվականի elections.armtv.com հատուկ էլեկտրոնային հասցեն, որին թեկնածուները կարող են ուղարկել կազմակերպվող միջոցառումների մասին իրազեկումները, ինչպես նաև գործում է 65-37-51 լրահավաք հեռախոսը։ Առաջինի հարցազրույցը ևս հավասար հնարավորություններ է ընձեռում թեկնածուներին։ Այսօր հարցազրույցի հյուրը Հրանտ Բագրատյանն է, հարցազրույցը կարող եք դիտել կեսգիշերին։ Այսօր Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի հիվանդասենյակից իր ընտրողներին է ողջունել թեկնածու Արուր Հայրիկյանը։ Նա ասել է, որ իրեն արդեն լավ է զգում և պատրաստ է շարունակել քարոզարշավը, մանավանդ որ դավադիր կրակոցների նպատակը թերևս հենց ընտրաշավը կասեցնելն էր։ Այս պահի դրությամբ բոլորին հուզող հարցի պատասխանը, թե ի վերջո երբ տեղի կունենան նախագահի ընտրությունները, Արուր Հայրիկյանը կտա վաղը։ Արդեն հիվանդասենյակում գտնվող Արուր Հայրիկյանին առանց դադարի տեսակցության են գալիս հարազատները, ընկերներն ու մտերիմները։ Մեր նկարահանման պահին նախագահի թեկնածուին այցելության եկավ Արկադի Ղուկասյանը, որին Հայրիկյանը վստահեցրեց, որ արդեն լավ է զգում և կարող է ցանկացած պահի դուրս գրվել հիվանդանոցից։ Ինչ վերաբերում է ընտրաշավը շարունակելու մասին որոշմանը, Հայրիկյանն ասում է, որ դրա համար առողջության բարձր մակարդակ չի պահանջվում և ինքը շարունակելու է սկսած գործը, պայքարելու է իր ծրագրերն իրականություն դարձնելու համար։ Ընդհանրապես բոլոր քաղաքական գործիչները խոսում են ժողովրդավարությունը զարգացնելու մասին, հետո խոսում են տարբեր խնդիրների մասին։ Ես չեմ ասի ի տարբերություն մյուս թեկնածուների, ուղղակի կնշեմ մի բան, որ նախագահի ընտրություններին մասնակցող նախագահ դառնալ կամեցող մարդը պետք է շատ հստակ պատկերացնի, թե ինչ հնարավորություններ, ինչ իրավասություններ ու լիազորություններ ունի նախագահը, ինչ ոլորտում ինքը պետք է աշխատի, ստանում էլ իր ծրագրերը կազմի։ Նախագահի մյուս թեկնածուներին Արուր Հարիկյանը խորհուրդ է տալիս լավ ծանոթանալ սահմանադրությանն ու պետական կառավարման համակարգի նրբերանգներին, հետո նոր խոսել երկրում ինչ-որ բան փոխելուց։ Թեկնածուն քարոզարշավի հենց սկզբից խոսել է Հայաստանը կատարյալ ժողովրդավարական երկրի վերածելու իր ծրագրի մասին և այսօր էլ նույնն է կրկնում։ Ի տարբերություն մյուս թեկնածուների, որ խոսում են 5 տարով նախագահ դառնալու իրենց բաղձալի ցանկության մասին, ասեմ, որ ես այդպեսի երազ չունեմ, ես պատրաստ եմ 50 տարի էլ ծառայել։ Բայց նախագահ դառնալը չի իմ նպատակ, այն էլ 5 տարով։ Իմ նպատակն է այդ նախագահի պաշտոնը, նրա թված բարոյական քաղաքական ռազմակները օգտագործելով, համոզել պարլամենտականներին, որ ինտեգրել Հայաստանի համար
բացառիկ, աշխարհի համար բացառիկ, բայց Հայաստանի համար շատ լավ կատարյալ ժողովրդավարության մոդելը, կատարել սահմանադրական բարեփոխումներ, հետո արդեն նոր իրավիճակում հնարավորություն տալ, որ իսկապես ազատ մրցակցության պայմաններում, առանց իշխան օլիգարխական ճնշումների կամ առանց դրսի ուժերի անմիջական ներգործության, մենք ունենանք լավ երկիր։ Հայրիկյանը պարզաբանում է, որ դրսի ուժեր ասելով նկատի չունի, թե դեմ է, որ Հայաստան ունենա շատ դաշնակիցներ։ Պարզապես կցանկանար, որ դրանք իսկապես դաշնակիցներ լինեին և նրանց հետ Հայաստանի հարաբերությունները կառուցված լինեն ընդհանուր արժեհամակարգի հիման վրա։ Կարևորագույն հարցերում միջպետական հարաբերությունների և քաղաքացիների անվտանգության հարցերում մեծ պատասխանատվություն ունեցող մարդիկ պետք է ունենան համակարգ։ Այդ համակարգային մոտեցումը ինձ թելադրում է ոչ մի քայլ չնահանջել, շարունակել աշխատանքները, պայքար չեմել կոչում։ Նախագահի Թեկնածուն ասում է, որ առողջական առաջընթաց ունենալու դեպքում կողմ կլինի դեմ չգնալ ժողովրդավարության սկզբունքներին, հատկապես որ, ինչպես ինքն է ասում, մահափորձ իրականացնողները հենց դրան էլ սպասում էին։ Սա ահաբեկչական ակտ էր, և առաջին տպավորությունն այն էր, որ ուղղված է իմ դեմ։ Եթե դա լիներ, ես միայն այդ դա լիներ, ես գոհ կլինեի։ Բայց երբ հետևանքների մասին է սկսում խորանալ, տեսնում ես, որ սրան հետևելու էր ընտրությունների հետաձգում, նոր ընտրությունների կազմակերպում։ Այսինքն նրանք, ովքեր որ քաղաքական դաշտից դուրս են մնացել իրենց իսկ ծուլության, անկարողության կամ ոչ ճիշտ կողմնորոշվելու պատճառով, նրանք կարող էին շահագրգռված լինել։ Վաղն արդեն Պարույր Հայրիկյանի փաստաբանը և ներկայացուցիչները ասուլիս կհրավիրեն, որի ժամանակ կհայտարարեն ընտրությունները հետաձգելու կամ չհետաձգելու Հայրիկյանի որոշման մասին։ Ռուսաննա Վարդերեսյան, Արտակ Ղևոնդյան, Առաջին լրատվական։ Երուրյա դադարից հետո Նախագահի Հանրապետական Թեկնածուն այսօր վերսկսել է քարոզարշավը։ Սերժ Սարգսյանն այցելել է Արարատի մարզի մեծ ու փոքր համայնքներ, հանդիպել ընտրողների հետ և երկխոսության ձևաչափով հարց ու պատասխանի միջոցով մանրամասնել իր ծրագրի դրույթները, պատասխանել ընտրողներին հուզող հարցերին։ Նախագահի Թեկնածուն նշել է, որ յուրաքանչյուր քվեշ շատ կարևոր է կիսատ մնացած նախաձեռնությունները ավարտին հասցնելու համար։ Փոքրինչ դեռ վատառողջ Նախագահի Հանրապետական Թեկնածուն վերսկսեց նախընտրական քարոզարշավը Մասիսից։ Մարզի բնակիչների հետ հանդիպման առաջին իսկ խոսքը մրցակցին էր վերաբերում։ Հաճելի է տեսնել Հայրիկյանը արագ ապաքինվում։ Չնայած այն զազրելի հանցագործությանը, որ իմ համոզմամբ ուղղված էր ոչ միայն պարոն Հայրիկյանի դեմ, այլ մեր պետականության դեմ, ուղված էր մեր առաջընթացի դեմ, մեզնից յուրաքանչյուրը սա պետք է հասկանա և իր գործը ավելի լավ կատարի։ Եվ մենք պետք է շարունակենք անխափան հստակ աշխատանք, որովհետև այդ հանցագործության նպատակը հենց կայանում էր դրանում, որպեսզի խափանեն մեր ընտրությունների բնականոն ընթացքը։ Մասիսի մշակույթի տանը Սերժ Սարգսյանը նաև կարծիք հայտնեց, որ Պարույր Հայրիկյանի հետ կատարվածը փորձություն էր և այդ փորձությունից Հայաստանն ու հայ ժողովուրդը պետք է դուրս գան առավել միասնական։ Պարտավոր ենք լավ ընտրություն անցկացնել, դա օդ ու ջրի պես անհրաժեշտ է մեզ, ասաց Թեկնածուն Արարատ քաղաքում, ավելացնելով, որ հատկապես Վազգեն Սարգսյանի ծննդավայրում ստացած յուրաքանչյուր քվե շատ կարևոր է իր համար։ Նախագահ Թեկնածուն նշեց, որ արարատցիների վստահությունը անհրաժեշտ է կիսատ մնացած նախաձեռնություններն ավարտին հասցնելու համար։ Թեկնածուն խոստացավ շարունակել Հայաստանի համաչափ զարգացման ծրագիրը։ Բոլոր մարզերում կգործեն ժամանակակից բժշկական կենտրոններ վերապատրաստված մասնագետներով։ Առողջապահական ծառայությունները կդառնան էլ ավելի մատչելի գյուղական համայնքներում ծրագրեր կիրականացվեն նոր աշխատատեղեր ստեղծելու ուղղությամբ, իսկ ենթակառուցվածները կարդիականացվեն։ Իդեպ Հայաստանի ճանապարհների վերակառուցման ծրագրի համատեքստում Արարատ-Երևան միջպետական ավտոճանապարհային հատվածն արդեն իսկ շինաշխատանքների փուլում է։ Արարատի մարզի մեծ ու փոքր համայնքներում ունեցած հանդիպումների վերջնակետը մարզկենտրոն Արտաշատում էր։ Մարզի բնակիչների հետ բացօթյա հանրահավաք հանդիպմանը Նախագահի Թեկնածուն ընդգծեց, որ Հայաստանի ոչ մի նախագահ չի կարող իրական ժողովրդավարություն ապահովել, եթե չունենա հենարան։ Լավ իշխանությունները երկնքից չեն ընկնում, լավն էլ, վատն էլ դուք եք ձևավորելու, և պատահական չէ, որ մարդու քաղաքացու կրթությունը ես միշտ կապում եմ նրա ազատության հետ, որովհետև միայն ազատ Հայաստանը կարող է լինել ապահով Հայաստան, ազատ պաշտոնյաների ու գործադուների կամայականություններից, ազատ ապօրինություններից ու բռնությունից,
азат гракнучуниц у хаватакнучуниц, азат оренки ев артарадатуцан хитракан кирарумиц, азат амбартаван у снаг гортишнери синхостумнериц. Айчанапарен лысален каруцовакан ев патасханату, искерпемен нуйниск ампатасханату кырнадатуцун. Байц хандуржовакануцуны менг хамару менг кагакакан гортцинтаснери хенасюны мер ергрум. Апав Хайстана Петкюнена Азад Евгир Тасаракуцюн, Текнацуй Хосков, Сранглок Хоскерчен, Евирна Хентракан, Сраглер Машакватен, Манрамас Нореньев, Амбухчакан. Арачика Таринерин, Социал Апес, Анапав Хавери, Ереханери Хамар, Апав Велюя, Анвичар Барцрагуин Картуцюн. Марзерум Карц Велюен, Норманка Партезнер, Веранорок Велюен, Болор де Процнера. Галикан Трицунеру, Месар Каворе, Хамузи Чафтанак, Епевеяц, Амена Хамузиче. Айтхафтанаки, Ужгунуцам Меч. Յուրականչուր պակասով ձայնը մեկ միավորով թուլացնելու է մեր կյանքը խաթարող արատների դեմ վաղվա մեր հարվածի ուժգնությունը։ Յուրականչուր պակասով ձայնը մեկ միավորով ավելացնելու է բռնության հարցեր լուծելու պատրաստ ստահակի ինքնավստահությունը։ Յուրականչուր պակաս ձայնը մեկ միավորով բարձրացնելու է մեր երկրի և մեր անվտանգության հանդեպ սին հավակնություններ ունեցողների վայրահաչոսների տոնը։ Հիշեք, խնդրում եմ, յուրականչուր ձայնի կարևորությունը։ Հիշեք, որ ձեր քվել ուժը, որի կարիքը կա աղքատության, միգրացիայի, կաշառակերության, հովանավորչության, զորբայության դեմ պայքարում։ Նախագահը Թեկնածուն կոչարեց ակտիվ մասնակցել ընտրություններին և կազմակերպել ազատ արտարընտրություններ, նկատելով, որ որքանով դրանք ազատ լինեն, այնքանով իշխանությունները կարողանալու են միջազգային գործընկերների հետ երկրի կարևորագույն խնդիրների քննարկումը տանել պետության համար նախընտրելի ուղղությամբ։ Լուսինե Մկրտչյան, Արման Ղարիբյան, Կարեն Գրիգորյան, Արաջին լրատվական։ Ազատ Մաքսատուն տնտեսական ազատ գոտիների փոխարեն։ Թեկնածու Հրանտ Բագրատյանը իր նախընտրական ծրագրի դրույթները ներկայացրել է Լոռիում տեղական հեռուստատեսության եթերում։ Նա խոսել է մարզի տնտեսական պոտենցիալի մասին, ասելով, որ նախագահ ընտրվելու դեպքում կվերականգնի Լոռու արդյունաբերական համբավը։ Գյուղ կոոպերատիվների ստեղծմամբ էլ կզարգանա գյուղատնտեսությունը։ Թեկնածու ներկայացրել է նաև անտառների պահպանության մասին իր նախընտրական դրույթները։ Հրանտ Բագրատյանը նախընտրական կարոշությամբ Լոռում կլինի առաջիկա օրերին, կհանդիպի ընտրողներին ու նրանց կներկայացնի իր նախընտրական ծրագիրը։ Իսկ այս անգամ տեղական հեռուստաընկերություններից մեկում նախագահի Թեկնածուն մասնակցեց կարոշչական հաղորդման նկարահանումներին, ապա աշխատանքային հանդիպում ունեցավ տեղի նախընտրական իր շտաբի ներկայացուցիչների հետ։ Հրանտ Բագրատյանն ասում է, որ ընտրվելու դեպքում գիտե ինչպես լուծել մարզային բնակավայրերի, այդ թվում Վանաձորի առջև ծառացած խնդիրները։ Կոնկրետ Վանաձորի համար ամենակարևորը ծրագրի այն հատվածն է, որը ենթադրում է ինքնաֆինանսավորում։ Եվ որ շահոտարկի և եկամտարկի 50%-ը կփոխանցվի Վանաձորի բյուջե, վանաձորցիների շահոտարկի եկամտարկի։ Նման կարգի քաղաքներ, ինչպիսիք են Վանաձորը և Գյումրին, դա շատ կարևոր է։ Մարդիկ այստեղ հնարավորություն կունենան ինքնուրույն զբաղվելու, աշխատատեղեր ստեղծելու, քաղաք կդառնա։ Մենք տեղական ինքնակառավարում ունենք մենք քաղաքական իմաստով, ընտրությունների իմաստով, ֆինանսական առումով փողը այստեղից գնում է Երևան, հետո հետ է գալիս Վանաձոր։ Այս ծրագիրը հնարավորություն կտա դրական զարգացումներ ապահովել անգամ սահմանային փոքր գյուղերում, ինչպիսին ասենք մարզի Ջելիզա գյուղը։ Ջելիզա գյուղի ուսուցչի եկամտարկը մուտած գնում է Երևան։ Ջելիզա գյուղում գրանցված Երևանում ապրող մարդու եկամտարկը մնում է Երևանում։ Պիտի գա այստեղ, որտեղ որ նա գրանցված է։ Այդ դեպքում նույնիսկ այն ջելիզացիները, որոնք գտնվում են Երևանում, կարող են այդուն ջելիզային փող փոխանցել։ Մոտեցման տարբերություն զգում եք։ Ինչը կատարվում հիմա, մենակ գույքարկն ենք թողում, այս տարի 2013-ին 101 միլիարդ դրամ տեղական համայնքների գումարային բյուջեից 24-ն են իրենք ձևավորում, 77-ը ստանում են Երևանից։ Դա անընդունելի է մեր տեսակետից։ Իսկ ընդհանրապես գյուղի փրկությունը գյուղատնտեսական կոոպերատիվների ստեղծման մեջ է, ինչին ձեռնամուխ կլինի նախագահ դառնալու դեպքում։ Յուրաքանչյուր գյուղաբնակ հողի սեփականատեր, մասնակից ու փայատեր կդառնա գյուղմթերքի նախնական վերամշակման և ագրոսերվիսի կոոպերատիվներում։ Դա կոչվում է փոխօգնության կոոպերացիա, մենք ամբողջ հանրապետությունը կպատենք փոխօգնության կոոպերացիայով, ի տարբերություն կառավարության ծրագրերի, որը ուզում է խոշորացնել գյուղերը, համայնքները և հողերը։
Գյուղերի զարգացման առաջնահերթ ծրագրում անթույլատրել է համարում նրանց խոշորացումը, հատկապես ներկա պայմաններում։ Մեր ժամանակ ոչ մի խոշորացում չի նախատեսված եղել, մենք միշտ կարծել ենք ցանկացած գնով, ցանկացած գյուղ պետք է պահել, որովհետև դա կարևոր է, նման թեզեր մենք չենք դրել։ Այսօր կառավարությունը չի ուզում լուծի բյուջեի հարցը, չի ուզում տեղերին տա շահութարկի և եկամտարկի մի մասը, տալիս է միայն գույքը հարկը, այդ պայմաններում առաջանում է դեֆիցիտ տեղական բյուջեներում և կառավարությունը ամեն տեղ բոլորի գլուխը փորձում է մտցնել հետևյալ թեզը, պետք է խոշորացնել համայնքները։ Դժբախտաբար այս թեզը ընկած է Սերժ Սարգսյանի ծրագրում։ Ինչ վերաբերում է մարզի արդյունաբերական պոտենցիալին, նախագահի թեկնածուն ասում է, որ իր վարչապետության տարիներին Լոռում 3 արդյունաբերական ձեռնարկություններ են կառուցել, որոնք հիմա չեն գործում կամ գործում են մասնակիորեն, կփորձի վերագործարկել դրանք։ Բացի այդ, հնարավոր է համարում Վանաձորի քիմիական գործարանի որոշ արտադրամասերի վերագործարկումը։ Բայց վանաձորցիներին, ժողովրդին պետք է ճշմարտությունն ասել։ Այսինքն, այդ խոշոր համալիրների վրա ստիպված են լինել միայն մասնակի հույս դնել։ Մինչդեռ մեր ծրագիրը բերում է փոքր բիզնեսի զարգացում, 2-3% փոխարեն ակտիվ բիզնեսով պետք է զբաղվեն 45-50%-ը։ Ցանկացած երիտասարդ, որը փոքրիկ մի բիզնես կուզենա դնի, մինչև $5,000 վարկի տոկոսները կփակի պետությունը։ Փոքր բիզնեսի հարկումը միջին կլինի շուրջ 30%-ով ցածր, քան թե խոշորինը, և վերջապես վերջ կտվի մոնոպոլիաներին։ Դեմ է տնտեսական ազատ գոտիների ստեղծմանը։ Գյումրիում ասում են, այստեղ պետք է ստեղծել, Վանաձորում էլ կասեն, Վանաձորում ստեղծեք։ Դա խապկանք է և բերում է կոռուպցիոն նոր դրսևորումների, ասում է նախագահի թեկնածուն։ Տնտեսական ազատ գոտու փոխարեն առաջարկում է ազատ մաքսատան հասկացությունը, տրանզիտ բեռներ ընդունելու նպատակով։ Արտաքին աշխարհին կապող ճանապարհների սակավությունը տնտեսյան զարգացմանը խանգարող, բայց ոչ արգելակող հանգամանք է։ Մեր բոլոր ճանապարհները ունեն 5-6 միլիոն տոննայի բեռնաթողունակություն, բոլորովին հերիքի Հայաստանը 2 անգամ զարգացնելու։ Ավելին, օգտագործում են այսպես 30-40%, մենք գյուղային գնում 2-2.5 միլիոն տոննա բեռնաշրջանառությամբ արտաքին։ Մենք մինչև 5-6 միլիոն տոննա խնդիր չունենք այսօր։ Եթե խնդիր կունենանք, Արաքս գետի վրա երկրորդ կամուրջը կսարկենք դեպի Իրան, Վրաստանի հետ մի նոր ճանապարհ կառուցենք։ Առայժմս այդ ճանապարհների թողունակությունը հերիքում է։ Նախընտրական ծրագիրը նաև բնապահպանական բաղադրիչ ունի, որտեղ կարևոր տեղ է զբաղեցնում անտառների պահպանության ուղղված դրույթները։ Բնությունը չի կարելի առանց քվոտայի և ձրի շահագործել։ Ես լուծել եմ տնտեսական մեխանիզմի հարցը, ես դրել եմ գներ այդ բնությանը կպնելու դեպքում։ Գոնե այդ մեխանիզմը որ լինի, մարդիկ ձեռնպակ կլինեն բնությունը շահագործելուց։ Բնական ռեսուրսները, այդ թվում անտառները, Հայաստանում գնահատված չեն, ամեն մի ծառը հաշվառված չի, կտրելուց հետո պետությունը գինչ ունի, որպեսզի պահանջի մարդուց, գոյություն ունեն իհարկե քրեական պատասխանատվության, ադմինիստրացիոն պատասխանության նորմեր, որոնք չեն աշխատում բավարար, որպեսզի հստակ տնտեսական մեխանիզմներով մարդիկ հասկանան, որ գայթնվեն ծայրահեղ ծանր տնտեսական վիճակում, երբ որ ձեռք են տալի բնությունը։ Հրաչապապինյան, Արման Տիտանյան, առաջին լրատվական։ Հրանտ Բագրատյանը աշխատանքային շաբաթը սկսել է արդեն մայրաքաղաքում։ Նա հիմ գործընկերոջի հետ զրույցում խոսել է արտաքին քաղաքականության վերաբերյալ իր նախընտրական դրույթների մասին, առանձին-առանձին ներկայացրել իր մտեցումները Հայաստան-Եվրամիություն, Հայաստան-Ռուսաստան, ինչպես նաև մեր անմիջական հարևանների հետ հարաբերությունների և արցախյան հարցի վերաբերյալ։ Նախագահի թեկնածու Հրանտ Բագրատյանը հետաքրքիր է համարում, որ բոլորն իրենից սպասում են միայն տնտեսական ծրագիր, սակայն թեկնածուի ծրագրում շարադրված են նաև արտաքին քաղաքականության վերաբերյալ դրույթներ։ Բագրատյանի հավաստմամբ այդ փոքր փաստաթուղթը դարձավ ամենագործուններից ու հետաքրքիրներից մեկը։ Հրանտ Բագրատյանը պարզաբանում է, որ գրել է սկզբունքներ, որոնք առաջիկայում Հայաստանի իշխանություններին թույլ կտան ճիշտ կողմ նորոշվել։ Գիտեք, որ հանրապետությունում բավական լուրջ խնդիրների առաջ է կանգնած, Եվրոմիություն թե Եվրազես, մտել Մաքսային միություն թե ոչ, ինչ անել Ղարաբաղի հարցը, հա այնտեղ ես առաջարկեցի որոշակի սկզբունքներ, ասացի, որ արտաքին քաղաքականությունը պահպանողական ոլորտ է, դա միայն մեզնից չի կախված, մեր հարևան երկրից էլ է կախված, դրա համար արտաքին քաղաքականությունում արտաքուստ ընդհանրություն ավելի շատ է լինում սովորաբար, եւ իշխանության եւ ընդդիմության մեջ, բայց այստեղ մենք նաեւ կարողացանք գտնել մի քանի ռեզերվներ, մի քանի սկզբունքային կետեր, մասնավորապես, որ ինքնիշխանության ցանկացած կուրս պետք է արվի հանրաքվեի հաշվին, ժողովրդը դա պետք է որոշի, սա արդեն թույլ կտա հետագայում որոշել, ու մենք ինչ ենք ստորագրում։ Անշուշտ ասացի, որ մենք պետք է պահպանենք, ինչ որ ստորագրել ենք, անկախնայինից ինչ ենք ստորագրել, արդեն փոփոխությամբ չենք կարող ենթարկել այս պայմանությամբ, Հրանտ Բագրատյանի արտաքին քաղաքականության սկզբունքներում առանձնակի կարևորություն է տրվում նաև, որ Հայաստանն իր արտաքին քաղաքականությունը չպետք է որևէ երկրի հետ այնպես զարգացնի, որ դա լինի իհաշիվ այլ պետությունների։ Թեկնածուն պարզաբանում է, որ հարաբերությունները չպետք է խորացնել մեկ ուղղությամբ այն աստիճանի, որ հնարավոր չլինի խորացնել մեկ այլ ուղությամբ։
Մենք այսպիսի բաներին իհարկե չենք կարող ողջունել։ Ահա այսպիսի սկզբունքներ են շահադրված, նույն Ղարաբաղի հարցում մենք չենք կարող լուծում տալ, որովհետև լուծումը կապված է նաև Ադրբեջանից, բայց մենք կարող ենք հստակ ասել, որ վերջապես խնդիրը Ադրբեջանի ու Ղարաբաղի մեջ է, և Ղարաբաղը անպայման պետք է լինի համար մեկ բանակցող կողմը, ինչը եղել է ասել 15 տարի առաջ։ Ես հուսով եմ, որ այս սկզբունքները կօգնեն մեզ վարելու մի փոքր ավելի ճշտված և ավելի էֆեկտիվ արտաքին քաղաքականություն։ Ասել, որ ընդհանրապես կանենք բաներ, որոնք չէին արվում մինչև, դա բացառվում է, որովհետև վերջապես մեր արտաքին քաղաքականությունը կրկնում է միշտ կապված է որևէ երկրորդ կողմի հետ ևս։ Հրանտ Բագրատյանը դժգոհ է Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների ներկա վիճակից, որովհետև թեկնածուի գնահատման, բայց հարաբերություններում բացակայում է երկու երկրների միջև ինտեգրացիոն գործընթացը։ Մենք Ռուսաստանի տնտեսության հետ պետք է փորձենք ինտեգրացիոն պրոցեսն ունենալ, ոչ թե գազ առնենք կամ կոշիկ վաճառենք, այլ նաև ստեղծենք համատեղ կոոպերացիոն ձեռնարկություններ եւ այլն եւ այլն։ Այդպեսի բան չկա, ռուսական ընկերությունները գալիս են եւ այստեղ գնում են հայկական ձեռնարկություններ։ Մենք չունենք կապեր մշակույթի կամ գիտության մեջ։ Մենք չունենք համատեղ կատարվող թեմաներ, չնչին, պատահականություններ, իբրև կարող եք տեսնել։ Ես այսպիսին եմ տեսնում հայ-ռուսական հարաբերությունը, կամ ինչու պետք է հայերը Ռուսաստանում փող աշխատելու համար գնան Ռուսաստան, չի կարելի մնալ Հայաստանում և կատարել որոշակի ռուսական պատվերներ, ինչու պետք է քաշվի գնա այս բնակչությունը։ Իրականում հենց ես առաջարկում շատ խորը, շատ հետաքրքիր բաներ, որոնց մասին մինչև չի խոսվել։ Վրաստանի հետ հարաբերություններում Հրանտ Բագրատյանն առաջարկում է լինել զգուշավոր, հատկապես հաշվի առնելով, որ այսօր Վրաստանում ամենախոշոր գործատուն Ադրբեջանն է։ Ադրբեջանական խոշորագույն ընկերությունը, որպես որոնցոր Սոկարը կամ Իլխամ Ալիևի կնոջը պատկանող Մոբիլ հեռախոսային ընկերությունը, շուրջ 300,000 արդեն գործավոր ունեն Վրաստանում։ Սա վրաց ժողովրդի մեջ փոխում է վերաբերմունքը, վրաց ժողովրդը ստիպված է նստում հաշվի նստել, այսպես ասած Ադրբեջանը դառնում է վրաց ժողովրդի օլիգարխը, հասկանում եք։ Սա դեմ մենք առաջարկում շատ հետաքրքիր մոտեցում, խորացնել հայ-վրացական հարաբերությունները, ինտեգրացիոն կապերով, որ վրացիները հասկանան, որ ի վերջո նույնիսկ տնտեսության ասպարեզում, ինչպես և մշակույթի ասպարեզում, իրանք ինտեգրացիայի անհամեմատ ավելի խորը աստիճան կարող են ունենալ հենց Հայաստանի նկատի հետ։ Սա շատ կարևոր մոտ է, շատ հետաքրքիր դիտարկում են, շատ կարևոր մոտեցումներ, որոնք իսպառ բացակայել են նախկինում մեր արտաքին քաղաքականության մեջ։ Հարևան Իրանին Հրանտ Բագրատյանը դիտարկում է որպես ռազմավարական գործընկեր։ Այո, լինելով մահմեդական երկիր, այն անոններ շիիթ երկիրը։ Ես չեմ ասում, բոլոր սունիտ երկիրները մեր գործընկերները լինել չեն կարող, բայց Իրանը առավել ևս, որովհետև մենք տեսնում ենք, թե ինչպես արագորեն են մահմեդական աշխարհում զարգանում իրադարձությունները սունիտների և շիիթների միջև։ Եվ այստեղ մենք տեսնում ենք, որ մեզ նկատմամբ շիիթական աշխարհը հակված է շատ ավելի կոնստրուկտիվ։ Ի տարբերություն սունիտ աշխարհի, որտեղ որոշ պետություններ, չեմ ասում բոլորը, որոշ պետություններ իհարկե շատ ագրեսիվ են և մտածում են մեր էթնոսը վերացնելու մասին։ Որպես Հայաստանի նախագահ Հրանտ Բագրատյանը հայ-թուրքական հարաբերություններում նոր ասելիք չի ունենա։ Հայ-թուրքական հարաբերություններում ես նորություններ չունեմ ասելու, ուրեմն նախապայմանները վերացնում ենք, երբեք չեմ ստորագրի թուրքերի հետ, թուղթ, որ իբր ստեղծում ենք հանձնաժողով, ցեղասպանությունը չեն քննարկում, ճանաչում են, ճանաչեն, չեն ճանաչում, թուղթը ճանաչեն, Թուրքիան էլ ես չեմ խանգարի իր եվրոպական ինտեգրացման մեջ, թող գնա ինտեգրվի իշքան ուզում։ Հայաստանի եվրոինտեգրումը մտնում է Հրանտ Բագրատյանի ծրագրերի մեջ, նախագահի թեկնածուն պարզաբանում է, որ այդ ուղղությամբ քաղաքականությունը լինելու է ինքնակենտրոն։ Եվ ես ինձ հաշիվ եմ տալիս, ի տարբերություն շատ մյուսների, չեմ խոստանում, որ Հայաստանը կդառնա Եվրոմիության անդամ, որտեղ մենակ Հայաստանից չի կախված, և նույնիսկ այս պահին ես Եվրոինտեգրացիան կարևոր համարեի, բայց նույնիսկ այս պահին, եթե մի հրաշքով դառնանք Եվրոմիության անդամ, մեզ համար դա հարց չէ լուծի։ Նախագահի թեկնածու Հրանտ Բագրատյանն իր 100 քայլերից առանցքային կարևորությունը տալիս բանակային բարեփոխմանը, որի հիմքը վճարովի զինծառայությունն է։ Սկզբնական շրջանում այն կլինի էլի պարտադիր, բայց զինվորը պետք է փող ստանա։ Եվ որ զինվորը փող ստանա, մենք սկսենք ծառայության պահանջարկ հասարակության մեջ։ Շատերն են ուզում հայրենիքին ծառայել, բայց չեն կարող, հասկանում եք, չեն կարող, որովհետև պետք է աշխատեն, ընտանիք պահեն։ Բայց ահա հայրենիքին ծառայել է, նաև արձատրվում է։ Հետևում զինվոր կլինի, որ 2 տարի չուզենա մնա, կուզենա 4 տարի մնա, 5 տարի, 7 տարի, զինվորներ կա, որ երազում են բանակը, ես էլ բանակում ծառայել եմ, լավ կամ վատ հիշում եմ այդ բանակը, ասում եմ ինչ վատ բան կար դրա մեջ։ Եվ ես իրականում թվում է, թե մենք այդ փողը չունենք, ես ապացուցել եմ, բյուջեր կարողանում եմ ավելացնել այնպես, որ նախ Ա, դա մեծ գումար չի պահանջում, Բ, այդ փողը մենք ունենք։ Ավելին, կամավոր կանացի գնդրել պետք է թույլ տալ, կամավոր, նույնպես վճարով, աղջիկ եք թող գնան, նրանք ովքեր կուզենան, ովքեր աշխատանք չունենան, գետան կծառայեն,
Эсор, мен, ясу, дук, лав гиден, гор, шатере, пох чунен алав, канайк, гнумен инчи асес, гнумен тулке хнан кенану, похос нерумен кангану, барзапес елк чунен алав, иски инчу чигнан айрин ик инчи царай, инчи эт ашхататэг мен чубацэк, инчи эгэр, яс галисэм банакайн, харюр току санас барэ похмов. Իր ծրագրային դրույթները գնահատելիս Հրանտ Բագրատյանը վստահեցնում է, որ բոլոր ուղություններով առաջադրում է շատ կոնկրետ 100%-անոց նոր լուծումներ։ Լիանա Կարապետյան, Արտակ Ղևոնդյան, Առաջին լրատվական։ Նախագահի տեխնացու Արամ Հարությունյանն այսօր նախընտրական քարոզարշավի շրջանակում իր վերջին ասուլիսներից մեկն է հրավիրել։ Նա ևս 4 օր կշարունակի պայքարը, իսկ հետո իր հայտարարության համաձայն կհայտնի ինքնաբացարկի մասին։ Այսօր տեխնացուն անդրադարձել է Պարուհի Հայրիկյանի դեմ մահափորձին և դրա արձագանքներին, կարծիք հայտնելով, որ ստեղծված իրավիճակում ճիշտ կլինի հետաձգել ընտրությունները։ Նախագահի տեխնացու Արամ Հարությունյանն իր քարոզարշավի շրջանակում հերթական ասուլիսներ կազմակերպել։ Նա քարոզարշավը բաժանում է արդեն 2 մասի, մինչև Պարուհի Հայրիկյանի դեմ կատարած մահափորձը և դրանից հետո։ Եթե առաջին փուլում կար ընդրապայքար, ապա հիմա ստեղծվել է վիրտուալ թշնամու կերպար, որին անդադար քննադատում են, վստահ է տեխնացուն։ Անել նման անպատասխանատու հայտարարություն մանկական տարբերակով, ընդֆորում ասենք, երբ որ հերոստանգերությունները տենց լավ ցույց են տալիս, որ ռուսական հետքի հետ կապված հայտարարությունը վերջում էլ ասենք, ասում եմ, միգուցե ասենք Պուտինն ու վարչապետը տեղյակ չէին, կներեք, սա քաղաքական ավանտյուրա է։ Արամ Հարությունյանը պնդում է, որ չի կարելի նման իրավիճակում, երբ Հայաստանը դեռ չի լուծել իր բոլոր խնդիրները տարածաշրջանում, մեղադրել ռուսական ծառայություններին նախագահի տեխնացուի դեմ մահափորձ կատարելու համար։ Նա չի կասկածում նաև ռուսական ծառայությունների քիլերների պատրաստվածության վրա, իսկ ռուսական հետքն այստեղ տեսնելը հակապետական քայլ է։ Արամ Հարությունյանը զարմացած է, թե ինչպես կարող էր երևալ մարդասպանի դեմքը։ Եթե իրոք լուրջ խնդիր կա, եթե վտանգ կա տեխնացուների նկատմամբ, դեր դեպքում թող 40 օրով հետաձգեն նոր ընտրություններ էլ լինի։ Թե ընդամենը այդ մասն էր պետք, ասենք սկզբից վախեցնելու համար ներսում, որ տեսեք հանկարծ կարող է մեկին գտնեն ցուցմունք տա ինչ-որ մի հատ ուժի վրա, բացել է դա ոչինչ, բայց որ հանվում է դուս ու տարվում է ասենք մեր ռազմավարական դաշնակցի գործընկերոջ նկատմամբ։ Իրավիճակի լավագույն լուծումն ըստ տեխնացուի այն կլիներ, որ Հայրիկյանն օգտվի օրենքով սահմանված իր իրավունքից և ընտրությունները հետաձգվեն։ Այս պարագայում շատ բան կփոխվի ըստ Արամ Հարությունյանի։ Հիմա պայքարն ընթանում է 2-րդ և 3-րդ տեղը զբաղեցնողների համար։ Հաղթող նախագահին շնորհավորող է, պետք ասում է նա։ Իսկ Ռուսաստանին մեղադրելն ըստ տեխնացուի այս դեպքում անհետևանք չի անցնի։ Մենք ինչ-որ հարվածներ ստանալու ենք այս ընտրություններից հետո, այնպես չի, որ 18-ով հարցը փակվում է, չի փակվելու 18-ով հարցը։ Այսօր պիտի կրկնում եմ, պետական պաշտոնյաներ նախագայով վերջացրած, պիտի կանգնեին ասեին, որ ամենայն դեպս մասնավոր կարծիքը վարդա մի բանա ասել է։ Իր ասացներում Արամ Հարությունյանը անվերապահորեն հետևողական է լինելու։ Տեխնացու որոշել է ընտրություններից 10 օր առաջ դուրս գալ ընտրապայքարից։ Առողջ եղեք։ Տիգրան Դանելյան, Էդգար Դավթյան, Առաջին լրատվական։ Տեխնացու Ռաֆի Հովանիսյանը քարոզարշավը շարունակել է երկրի հարավային դարպասում, նա ընտրողների հետ հանդիպումներ է ունեցել Սիսիանում, Գորիսում, Կապանում և Քաջարանում։ Տեխնացուն ներկայացրել է իր նախընտրական ծրագրի այն 5 քայլերը, որոնք իր խոսքով կտանեն դեպի նոր Հայաստան. նոր աշխատատեղեր, զարգ փոքր և միջին բիզնեսին, մասսայական վերադարձայրենիք, բարձր կենսաթոշակներ և տնտեսական աճ։ Նա հորդորել է սյունեցիներին անպայման գնալ ընտրությունների և կատարել քաղաքացիական պարտքը։ Հայաստանի Հանրապետության նախագահի տեխնացու Ռաֆի Հովանիսյանի հանդիպումը Սիսիանցի անդրողների հետ կայացավ կես ժամ ուշացումով։ Տեխնացուն ներկայացնողներից շատերին ողջունեց ձեռսեղմումով և հայտարարեց. Սիսիանից պիտի հաղթենք։ Ժամանակն է, որ Սիսիանցին, Սյունեցին, հայ մարդն ասի, սա իմ երկիրն է և ես եմ որոշելու նրա ապագան։ Սա կուսակցական կամ անհատների, ասել է թե Սերժ Սարգսյանի և Ռաֆի Հովանիսյանի միջև պայքար չէ, այլ պայքար է հանուն արժանապատիվ կյանքի, նշեց տեխնացուն։ Մենք պիտի ունենանք հարուստ գյուղ, ուժեղ քաղաք, պաշտպանված փոքր և միջին բիզնես, ընդանեկան ձեռներեցություն։ Ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանի հորդորն է ակտիվորեն մասնակցել ընտրությանը և հավատալ, որ Ռաֆի Հովանիսյանի բարի կերպարը ոչ թե թերություն է կամ անհամատեղելի նախագահի պաշտոնի հետ, ինչպես որոշներն են նշում, այլ առավելություն։ Ձեր եսը, ձեր արժանապատվությունը,
ձեր երեխաների ապագան այդ օրը բերեք տեղամասը։ Ռաֆի Հովանիսյանն այն մարդն է, ով սիրում է իր պետությունը, նշեց Ռուբեն Հակոբյանը եւ խորհուրդ տվեց բռունցկվել եւ կատարել ճիշտ ընտրություն։ Բարև Ղապան։ Ժառանգության առաջնորդը Կապանի իր ընտրողներից ներողություն խնդրեց նախատեսված ժամանակից փոքրին ուշանալու համար եւ հայտարարեց, որ Գորիսից են գալիս, որտեղ նույնպես գործ ունեն անելու։ Գորիսին Բագաս հայ չէ, Բագաս հայաստանցի չէ, քան Ղապանցուն։ Բայց մի փոքր վախի մեջ է։ Օգնենք։ Օգնենք, որ այդ խրողդ, հպարտ, սյունյաց աշխարհի ոչ թե արձիվը, այլ հայ մարդը իր հայրենիքում, իր մարզում, իր քաղաքում ապրի ոչ թե ողորմությամբ, այս կամ այն մարզպետի կամ նախագահի բարձր հովանուտակ, այլ որպես իր քաղաքի, իր մարզի, մեր հայրենիքի եւ հանրապետության դեր։ Եվ ես հավատում եմ ձեզ հետ միասին, որ այդ օրը գալու է շուտով։ Մեր պայքարը ոչ թե կուսակցակռիվ է, այլ պայքար մեր երեխաների, մեր հայրենիքի, մեր ապագայի համար։ Կապանցների հետ հանդիպման ժառանգության առաջնորդը, ներկայացնելով իր նախընտրական ծրագրի դրույթները, կոչ արեց ինքնուրույն կողմնորոշվել։ 5 տարվա ընթացքում նվազագույնը 180 000 նոր աշխատատեղ, եւ սա խոստում չէ, սա նվազագույն հանցնարությունը, որը սկսում է նաեւ մեր քաղաքի ցարազատ։ Հանդիպման ավարտին հրապարակում հավաքվածներին իրենց դիմումներով եւ խնդրանքներով մոտեցան մայրաքաղաքի ժամանած քաղաքական գործիչներին, այնուհետեւ նախագահի տեկնածուն հանդիպեց Լեռնագործների քաղաքի իր ընտրողների հետ։ Դեմ որոշվել է արդեն չարժի, ոչ։ Այդ ֆատալիզմից դուրս պիտի կանգնացնի, որ այս անգամ հայ մարդը իր հայրենիքում մի գործ պիտի անի մեր երեխաների համար, մեր երեխաների ապագայի համար, գործի, աշխատանքի, կենսաթոշակի, աշխատավարձի, ոչ թե ողորմության վերադարձի է, ոչ թե արդակախտի համար։ Դյունարատ հանքագործների քաղաքից նախագահի տեկնածուն ուղևորվեց Հայաստանի հարավային դարպաս։ Հենց այստեղ էլ սահմանափակվեց Ռաֆի Հովանիսյանի Սյունիքի ընտրողների հետ կայացած երկօրյա հանդիպումները։ Նախագահի տեկնածու Անդրիաս Ղուկասյանը Քարուզարշավի 15-րդ օրը վերահաստատել է, որ եթե նույնիսկ ընտրությունը հետաձգվի 14 օրով, պայքարի իր մեթոդը եւ մարտավարությունը չեն փոխվելու։ Տեկնածուի խոսքով մեր երկրում պետք է վերջ տրվի շինծու ընտրություններին։ Անդրիաս Ղուկասյանը ասել է, որ մեր երկիրը այսօր կանգնած է կարևոր եւ բարդ ընտրության առջեւ եւ քաղաքացիների դիրքորոշումը կարող է ցույց տալ երկրի քաղաքական ապագան։ Անդրիաս Ղուկասյանը հիշեցրել է, որ ինքն առաջին հերթին պայքարում է իր բնորոշմամբ երկրի համանդրությունը խախտող կուսակցությունների եւ դրանց տեկնածուների դեմ։ Ղուկասյանը տեղեկացրել է, որ իրեն օրական 2 անգամ այցելում է շտաբ օգնության ծառայությունը եւ գնահատում առողջական վիճակը, չնայած ինքը դեռևս չի բողոքում առողջությունից։ Ի դեպ, այսօր, ինչպես նախապես տեղեկացրել էր, տեկնածուն 2 ժամով տուն է գնացել, իրեն կարգի բերել, այնուհետեւ վերադարձել ակադեմիայի տարածք։ Պատմական դրության մեջ, որտեղ Հայաստանը այսօր հայտնվել է, անելության կամքը որոշիչ է եւ այդ կամքը պիտի արտահայտվի ազատ, որպեսզի բոլոր հետագան որոշումները հենվեն անելության վստահության վրա։ Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանն այսօր ընդունել է Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Դեսպան Տրայան Ռիստեային։ Վլադիմիր Գասպարյանը բարձր է գնահատել Եվրոպական միության հետ երկարամյա համագործակցությունը, մասնավորապես աջակցությունն ու օժանդակությունը ոստիկանության բարեփոխումների գործընթացին։ Ոստիկանապետը նշել է, որ նախագահի տեկնածուի հետ կատարվածը բացահայտելու ուղղությամբ ձեռնարկվել են բոլոր անհրաժեշտ քայլերը, գործի նախաքնությունը վարում է ազգային անվտանգության ծառայությունը։ Տրայան Հրիստեյան գոհունակություն է հայտնել ոստիկանության ձեռնարկած քայլերի առնչությամբ եւ հետագա համագործակցության ու աջակցության պատրաստակամություն հայտնել։ Վլադիմիր Գասպարյանը վերահաստատել է նախագահի տեկնածուների եւ նախնդրական հավաքների անվտանգությունն ապահովելի ոստիկանության հանձնարարությունը եւ հավաստիացրել, որ ամեն ինչ արվում է միջազգային չափանիշներին համապատասխան ընտրություններ անցկացնելու համար։ Այլ թեմաների մասին՝ Զմերային Արձակուրդն ավարտվել է падգամավորների համար։ Այսօր պետական օրհներգի հնչյուններով մեկնարկել է 5-րդ գումարման ազգային ժողովի 3-րդ գարնանային նստաշրջանը, օրակարգում 84 հարց է, 18 միջազգային պայմանագիր։ Падգամավոր Խաչատուր Կոկոբելյանը այլևս ժառանգության խմբակցության անդամ չէ։ Ստեփան Դեմերջյանը ապաքինվել է։ Էդուարդ Շարմազանովն էլ նշել է, որ քաղաքական ակտիվ շրջանը քարորյա նիստերի ընթացքը չի խաթարի։ Մայա Խաչատրյանն է փոխանցում խորհրդարանի առաջին աշխատանքային օրվա տրամադրությունները։
Նախընտրական գործընթացներն ազգային ժողովի բնականոն ընթացքին չեն խանգարի։ Խմբակցությունների արձակուրդից վերադառնում են օրենսդրական նոր ու բազմաբնույթ նախագծերի մեծ փաթեթով։ Աշխատանքային առաջին օրը խորհրդարանականները գրեթե ամբողջ կազմով են, պատգամավորներն ու խմբակցությունների ղեկավարները։ Երկամսյա արձակուրդից հետո գարնանային նստաշրջանի մեկնարկին գրանցվել էր 110 պատգամավոր։ Դեռևս որևէ քաղաքախմբակցության բոյկոտի մասին չի հայտարարել և բոյկոտի կարծում եմ որևէ առիթել չկա։ Արդյունավետ քննարկումներ են տեղի ունենում ազգային ժողովում և բոլոր խմբակցությունները և պատգամավորները եկել են ակտիվ աշխատել։ Առողջական խնդիրների պատճառով նիստերից բացակայած Ստեփան Դեմիրճյանն արդեն իրեն լավ է զգում։ Հակից դուրս գալու լուրերը պատգամավորը հերքեց, հակված է ակտիվ աշխատանքի։ Միրհատությունը հաջող անցավ, շնորհակալ եմ ձեռաբերմունքի համար, արդեն ապաքինվել եմ, անցել եմ աշխատանքի։ 65 դեմ ձայներով խորհրդարանը մերժ է ժառանգության առաջարկը Թեղուտի հարցով ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու վերաբերյալ։ Զինված ուժերում կներդրվի գնդի սպահոգեբանի ինստիտուտը։ Ներքին ծառայության կանոնագրքի մասին խորհրդարանին զեկուցեց պաշտպանության փոխնախարարը։ Բարձրագույն մասնագիտական կրթություն ունեցող հանձանց պետք է ներգրավել և բնականաբար կշնորհվի սպայի զինվորական կոչում, որից հետո իրենք կշարունակեն գործունեությունը։ Ատամնաբույժների շրջանում մեծ աղմուկանաց արտոնագրային վճարների մասին օրենքի նոր փոփոխությունները շրջանառության մեջ են։ Առողջապահության հանձնաժողովում այն ատամնաբույժներն են, որոնք վաղ առավոտից դժգոհություն էին հայտնում նաև ազգային ժողովի դարպասներից դուրս։ Նաև նիստում Հովիկ Աբրահամյանը հայտարարեց. Խորհրդարանական հանձնաժողովները համատեղ օրենքի նախագիծ են մշակել, սահմանվել են նոր դրույքաչափեր։ Առաջարկել ենք նվազեցում դեպի 60։ Երևան քաղաքը, իսկ մարզ կենտրոնները եւ մյուս քաղաքները էլ ավելի են իջնում։ Եթե դրույքաչափը 80-ի փոխարեն դառնա 60, ապա ծայրամասերում կլինի 45։ Հարկման նոր մեթոդների կիրառման դեպքում ատամնաբուժական մեկաթորի համար ըստ Արա Բաբլոյանի սահմանամերձ գյուղերում կպահանջվի 10,000, իսկ գյուղական շրջաններում 20,000 դրամ։ Մայա Խաչատրյան, Հակոբ Թումանյան, Առաջին լրատվական։ Կիլիկիա բրենդով հայտնի Երևանի գարեջրի գործարանը պատրաստվում է էականորեն ընդլայնել արտադրական հզորություններն ու արտահանման ծավալները։ Գործարանի տարածքում կառուցվում է նոր արտադրամաս, որի ընթացքին, ինչպես նաև ընկերության հետագա ծրագրերին ծանոթանալու նպատակով, գործարան էր այցելել վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Գարեջրից բացի գործարանը արտադրում է հյութեր, զովացուցիչ ըմպելիքներ և այլն։ Միայն անցած տարի արտահանման ծավալները ավելացրել է 40%-ով, հասցնելով 2,200,000 դոլարի։ Այս տարվա ընթացքում պատրաստվում է կրկնապատկել հաջողությունները։ Ընկերության արտադրանքի հիմնական շուկան Ռուսաստանն է, սակայն հայկական այս արտադրատեսակները արտահանվում են նաև ասիական, եվրոպական երկրներ։ Նոր ծրագրերը իրականացնելու համար ընդհանուր առմամբ պահանջվում է 7 միլիոն դոլարից ավելի գումար, որի համար ակնկալվում է կառավարության աջակցությունը։ Գործարանը, ի դեպ, պատրաստվում է կրկնապատկել նաև մթերումների ծավալները։ Գործարանում խորհրդակցության արդյունքում վարչապետը ողջունել է ներդրումային ծրագրերը և պատրաստակամություն հայտնել տարբեր միջոցներով աջակցել այդ ծրագրերին։ Ընկերությունը ներդրումային ծրագրի շրջանակում նպատակ ունի Գյումրիում հիմնել տարածաշրջանում միակը լինելու հավակնություն ունեցող ԱՑԻԿ-ի արտադրության գործարան, որը նախատեսվում է շահագործման հասնել այս տարի, ապահովելով 200-250 աշխատատեղ։ Գործարանի հզորությունները կլինեն ավելին, քան կարող է սպառվել Հայաստանում, ուստի դրա մի մասը կարտահանվի։ Ներկայումս կառավարությունը ուրեմն շատ կարևոր և մեզ համար շատ շահեկան քայլեր է անում, նամանավանդ որ խոստանում են մեզ տալ արտոնյալ վարկեր, երկարաժամկետ արտոնյալ վարկեր, ինչը թույլ կտա ավելի համարձակ ձևով քայլեր անել արտադրության վերազինման հետ կապված հարցերում։ Վարչապետ Տիգրան Սարգսյանի նախագահությամբ կառավարությունում տեղի ունեցել Լույս հիմնադրամի կրթական խորհրդի նիստ անդրադարձ է եղել հիմնադրամի ընթացիկ և հետագա աշխատանքներին վերաբերող մի շարք հարցերի։ Լույս հիմնադրամի կրթական ծրագրի տնօրեն Ժակլին Կարա Ասլանյանը խորհրդի անդամներին է ներկայացրել հիմնադրամի կանոնակարգում առաջարկվող փոփոխությունները։ Իգիտություն են ընդունվել նրա զեկուցումները տարեկան ակադեմիական և գործառնական բյուջեի, Լույսի ուսանողների կրթաթոշակի ֆինանսավորման նոր աղբյուրների հայթայթման և ներդրողների հետ համագործակցության վերաբերյալ։ Նիստում հաստատվել է խորհրդի հանդիպումների համար առաջարկվող ժամանակացույցը։
Ադրբեջանի արտգործնախարարության մամուլի խոսնակը փորձում է մատուցել իրենց շինծու մեկնաբանությունը, հայտարարել է մեր երկրի արտգործնախարարության մամուլի խոսնակ Տիգրան Բալայանը, պատասխանելով News AM լրատվական կայքի այն հարցին, թե Ադրբեջանի փոխարտգործնախարարը պնդում է, որ հայկական կողմը Փարիզում անցյալ շաբաթ կայացած հանդիպման ժամանակ իբր մերժել է Ադրբեջանի կողմից արված ինչ-որ առաջարկներ։ Տիգրան Բալայանը նշել է, որ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների և երանախագահների Փարիզյան վերջին հանդիպմանը որևէ առաջարկ ադրբեջանական կողմը չի արել, հավելելով, որ այդ հանդիպման վերաբերյալ նախարարների և հավանախագահների կողմից համաձայնեցված հնգակող մամուլի հաղորդագրությունը մինչև օրս ադրբեջանական կողմը չի տեղադրել արտգործնախարարության կայքում։ Դա ոչ այլ ինչ է, քան ադրբեջանական կողմին այդքան բնորոշ սեփական հանրության աչքերին թոս փչելը։ Ադրբեջանական կողմը համառորեն շարունակում է մերժել կամ փորձում է ռևիզիայի ենթարկել իրանախագահների ներկայացրած բոլոր առաջարկները, ինչը կրկնվեց նաև Փարիզում կայացած վերջին հանդիպման ընթացքում եզրափակել է արտգործնախարարության մամլո խոսնակը։ Արկածախնդրություն, միայն այսպես կարելի է որակել Ադրբեջանի քայլը, եթե նա որոշի նոր պատերազմ զանձազերծել Արցախի դեմ։ Այսօր կարծիք է հայտնել ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանը։ Նրա խոսքով Բաքուն, սակայն, այդ քայլին չի գնահատում, գիտակցում է, որ հակահարվածը հուշկու է լինելու։ Ինչ վերաբերում է Ստեփանակերտի օդակայանի շահագործմանը, ապա դա անխուսափելի է, իսկ Ադրբեջանի անպագոր գոր սպառնալիքները սինեն, քանի որ հայկական օդանավերին հարվածել հակառակորդը տեխնիկապես չի կարող։ Մանրամասնում է Տաթևիկ Նալբանդյանը։ Ադրբեջանում հասնացող ճգնաժամի պայթյունը կտեսնենք հոկտեմբերին այստեղ կայանալի կտրություններից հետո, կանխատեսում է ռազմական հոգեբան Դավիթ Ջամալյանը։ Ճգնաժամը հասունացնում են եւ բռնապետության մեջ փոփոխություններ կատարելու հանրային ցանկությունը, որը հոգեբանի տպավորությամբ նաեւ դրսից է խրախուսվում, եւ Ադրբեջանի բնիկ ժողովուրդների ազգային ինքնագիտակցության զարթոնքը։ Արդյոք իր իշխանությունը դիրքերը ամրապնդելու համար Ալիևյան կլանը կգնա պատերազմը վերսկսելու քայլին, արտաքին վտանգ ստեղծելով կփորձի հասարակությունն իր շուրջ համախմբել։ Նման սցենար հնարավոր է միայն երաշխավորված հաղթանակի դեպքում, իսկ նման հեռանկար գոյություն չունի։ Ադրբեջանում հասկանում են, որ հեշտ, արագ և առհասարակ հաղթանակի հեռանկար չունեն, հետևաբար պատերազմի գնալը արկածախնդրություն է, հիմնավորում է ռազմական հոգեբանը, բայց միանգամայն իրատեսական է համարում հետևյալ սցենարը. սադրանքների միջոցով հասնել իրավիճակի տեղային ապակայունացման, իսկ մեր բանակը պատրաստ է հակազդելու նման սադրանքներին, վստահեցնում է Դավիթ Ջամալյանը։ Վերջին շրջանում հակադիվերսիոն պաշտպանության միջոցներ են ձեռնարկվել առաջնագծում պետական սահմանի ողջ երկայնքով, և կարելի է ասել, որ չնչին է, փոքր է հավանականությունն այն բանի, որ օրինակ դիվերսիոն խումբը աննկատ մոտենա մեր հենակետերին։ Իհարկե ոչ ոք չի կարող ի սկզբանե բացառել դիվերսիոն գործողության հաջողությունը, բայց կանխարգելիչ միջոցառումները արված են, հատկապես վերջին շրջանի այդ դիվերսիաներից հետո։ Ու հենց այն, որ հունիսից այն կողմ մենք դիվերսիաներ չտեսանք, նաև արդյունք է այն բանի, որ այդ հակադիվերսիոն պաշտպանության միջոցառումները, որ բանակում իրականացվեցին, շատ արդյունավետ էին։ Մեր բանակը պատրաստ է ոչ միայն հակազդելու, այլև կանխելու դիվերսիաները, և Ադրբեջանում դա շատ լավ գիտեն, ասում է ռազմական հոգեբանը, և պնդում, որ ադրբեջանական դիվերսիաներն ավելի շատ քարոշչական նպատակ ունեն, դրանով փորձում են խուճապի մատնել հայ հանրությանը։ Ուզում եք խաղաղ ապրել, հողերը տվեք ենթատեքստով։ Իսկ մենք պետք է պատրաստ լինենք կանխել դիվերսիաները, պատժել թշնամուն առանց մի թիս հող անգամ տալու, որովհետև եթե այդ մի թիս հողը տանք, մի փոքրիկ չափով կմեծանա պատերազմի հավանականությունը։ Հող չտալով պետք է խաղաղություն վաստակել, միակ տարբերակը դա է։ Այսօր չունենք որևէ հենակետ, որ պաշտպանված չլինի դիվերսիոն հարձակումներից, դրանք փոքրիկ անառիկ ամրոցների են վերածվել, հավաստիացնում է Դավիթ Ջամալյանը։ Իսկ Ստեփանակերտից օդ բարձրացող ինքնաթիռներին հարվածելու սպառնալիքները ևս ավելի շատ քարոշչություն է համարում, քան իրականություն։ Եթե մեր պաշտպանության նախարարը Իլուր աշխարհի հայտարարում է, որ մեր զինված ուժերն ունակ են ապահովել խաղաղ չվերթ, ապա կա բավարար հիմք նման հայտարարություն անելու համար։ Մեր հակաօդային պաշտպանության հնարավորությունները այդ վստահությունը տալիս են, հա, մեր նախարարին նման հայտարարություն անելու համար։ Հենց այդ հուշկու պատասխանի հեռանկարն են նախ զսպում Ադրբեջանին, հայկական կողմի կտրուկ համարժեք պատասխանի անխուսափելիությունը, բայց կա նաև երկրորդ պատճառը, դա պարզապես տեխնիկապես շատ բարդ գործողություն է, բանն այն է, որ Արցախի լեռները թույլ չեն տալիս ռադարներին ֆիքսել օդային թիրախները։ Կայուն պարբերականությամբ քաղաքացիական ինքնաթիռ ռադարների վրա երևալու է ընդամենը 2-3 րոպե։ Կայուն կերպով ռադարների վրա
մեր ուտանավակերը, միայն այս հատված մեր փորձին հատիրը կատարել այդ շրջանցում է, արդեն Ադրբեջանի հետ Արցախի սահմանից իջնել դեպի ուտանավակայանը, այս ընթացքում մոտ 2-3 րոպե կերևա, բայց տեխնիկապես այդ 2-3 րոպեն արագ օգտագործել այդ համակարգերը պատրաստականության բերելու, ֆիքսելու թիրախը արվածելու համար բարդ է, եթե անգամ օգտագործեն հրթիռը արձակեն, մեր հակաօդային պաշտպանության համակարգը այս պարագայում հրթիռը կարող է ոչնչացնել։ Կա եւս մեկ լուրջ խնդիր՝ ադրբեջանական բանակին բնորոշ բարդ տեխնիկան իրենց անձնակազմը չի յուրացնում, իսկ հրթիռային համակարգերը օգտագործելու համար պրոֆեսիոնալներ են պետք։ Զորահանդեսին 2011-ի հանրային փաստը իրենց օտանավերը ղեկավարում էին Իսրայելից հրավիրված օտաչուները։ Այսինքն իրենք այս տարիների ընթացքում չեն կարողացել ձևավորել բավարար հուսալի օտաչուական անձնակազմ, որպեսզի վստահեն իրենց զորահանդեսի երկինքը, հա, իրենց կադրերին։ Որ Ստեփանակերտի օթանավակայանը շահագործվելու է, անխուսափելի փաստ է։ Մենք իրավունք չունենք ընկրկել ադրբեջանական շանտաժի առաջ, ասում է ռազմական հոգեբանը։ Այս թեմայով միայն մեկ հարց է նրան այժմ հետաքրքրում. Ինչ է պատճառաբանելու Ադրբեջանի իշխանությունը սեփական հասարակության առաջ իր դեմքը պահելու համար, երբ սկսվեն արցախյան չվերթները։ Դրանով մենք այս սահման աչքի լույսի պես պետք է պահենք, ուզում ենք խաղաղ ապրել, այս սահմանը պետք է լինի հարատև, սահմանը նաև առաջ պետք է գնա, ետ գնալու դեպքում, մեր հաջորդ ծերունդները դատապարտված են նոր պատերազմների, սա է խնդիրը։ Տաթևիկ Նալբանդյան, Արտակ Ղևոնդյան, Առաջին լրատվական։ Ադրբեջանցի ոստիկանները ձերբակալել են 76-ամյա Զարիֆա Սարֆար Ալիևային, որը սպիտակ դրոշը ձեռքին փորձել է անցնել Լեռնային Ղարաբաղի տարածք։ Ըստ ադրբեջանական Ազատլիկ թերթի, Զարիֆան դիմել է այդ քայլին Ղարաբաղյան պատերազմին մասնակցած և հաշմանդամ դարձած իր 5 որդիների նկատմամբ իշխանությունների գործադրած կամայականությունների պատճառով։ Տարեցկինը հայտարարել է, որ իր որդիները բազմազավակ հայրեր են։ Ադրբեջանական իշխանությունները չեն թողնում որդիներիս հանգիստ ապրել, կհավաքեմ ամբողջ ընտանիքս և կանցնեմ հայերի մոտ, հայտարարել է նա։ Նշեմ, որ մի ձեռքում սպիտակ դրոշ բռնած կնոջը Աղդամի ուղությամբ շարժվելու ժամանակ կանգնեցրել են Գուզանի ոստիկանները և տարել ոստիկանական բաժանմունք։ Սիրիայի հեռուստատեսությունը տարածել է տեսագրություն, որտեղ երևում է ռմբահարությունից փլված մի քանի շենք և պայթեցված մեքենաներ։ Սիրիայի կառավարությունը պայթյունների համար մեղադրել է Իսրայելին։ Դամասկոսը վստահեցրել է, որ հրեական պետության օդուժը ապօրինի ներխուժել է Սիրիայի տարածք և իրականացրել ռմբակոծությունը։ Միաժամանակ Սիրիայի զինյալները սոցցանցերում տարածել են տեսագրություն, որում երևում է Հալեպում օդուժի հասցրած հարվածների հետևանքը։ Ապստամբների տվյալով օդային հարձակումից զոհվել է 16 մարդ։ Սիրիայի նախագահ Բաշար Ասադը հայտարարել է, թե օրերս Իսրայելի կողմից Սիրիայում իրականացված ռմբակոծության նպատակն է ապակայունացնել իրավիճակը Սիրիայում։ Ասադը նաև հայտարարել է, որ Սիրիան ի վիճակի է պատասխան տալ ցանկացած ագրեսիայի։ Միջազգային մյուս լուրերը մեկ տեսաշարով ներկայացնում է Դավիթ Մուրադյանը։ Սիրիայի ապստամբները սոցցանցերում տարածել են մի տեսագրություն, որտեղ ըստ նրանց ցուցադրվում է համակաղակում իրենց ոչնչացրած կառավարական MiG-33 գործանիչը։ Միջազգային անկախ լրատվամիջոցները չեն հաստատել տեղեկությունը, սակայն նշել են, որ Համան անցած 2 տարիների ընթացքում եղել է բանակի և զինյալների միջև բախումների ամենաթեժ թատերաբեմը։ Միաժամանակ Սիրիայի նախագահ Բաշար Ասադն Իսրայելին մեղադրել է Սիրիայում իրավիճակը ավելի սրելու նպատակով օտար պետությունների և իր բնորոշմամբ դրանց գործիքը հանդիսացող զինյալներին աջակցելու համար։ Նա հերթական անգամ վստահեցրել է, որ իր երկիրը կարող է պատասխանել ցանկացած օտարերկրյա ագրեսիային։ Թուրքիայի հարավում կազմակերպված բողոքի ցույցն ավարտվել է ոստիկանության հետ բախումով։ Սիրիայի քրդական համայնքին աջակցող ցույցի մասնակիցները վանկարկել են հակաթուրքական կարգախոսներ և պահանջել ազատ արձակել Քուրդիստանի բանվորական կուսակցության առաջնորդ Աբդուլա Օջալանին։ Բողոքի ցույցի կազմակերպիչը եղել է Խաղաղություն և ժողովրդավարություն քրդական կուսակցությունը։ Անցած 2 տարիների ընթացքում այսօր առաջին անգամ Կուբայի նախկին առաջնորդ 86-ամյա Ֆիդել Կաստրոն հրապարակային ելույթ է ունեցել։ Նա մասնակցել է Կուբայի խորհրդարանի ընտրությանը, այնուհետև պատասխանել քաղաքացիների և լրագրողների հարցերին։ Առողջության վատթարացման պատճառով նա 2010 թվականին երկրի ղեկը հանձնել էր իր եղբայր Ռաուլ Կաստրոին։ Քանի որ Կուբայում տիրում է միակ ուսակցական համակարգ, ընտրողները քվեարկում են միայն կոմունիստական կուսակցության ներկայացրած անուններից իրենց նախընտրած թեկնածուների օգտին։
Մեքսիկայից Ամերիկայի Կալիֆոռնիա նահանգ շրջագայության համար այցելած ավտոբուսի վթարի զոհերիտիվը հասել է 8-ի։ Լոս Անջելես քաղաքի մոտակայքում ավտոբուսը բախվել է հանդիպակաց ուղի դուրս եկած կիսաբեռնատար մեքենային։ Ամենայն հավանականությամբ զոհերից 3-ը եղել են կիսաբեռնատարում գտնվողները։ Վնասվածքներ է ստացել 27 մարդ, նրանցից մի քանիսի վիճակը ծանր է։ Դավիթ Մուրադյան, առաջին լրատվական։ Մշակութային հրավառություն Լոս Անջելեսի արվեստի ամենամյա շոուի ընթացքում, սա ամենասպասված միջոցառումներից է, որ անցկացվում է ամեն տարի հրեշտակների քաղաքում։ Այս անգամ արվեստի շոուն համախմբել է աշխարհի 100-ից ավելի հեղինակավոր արվեստագետների աշխատանքներ լավագույն պատկերասրահներից։ Արվեստի մեծ տոնին մասնակցում են նաև հայ արվեստագետներ։ Ժամանակակից և պատմական, մոդեռն և ավանդական ոճերով տաղավարներում Պիկասոյի, Դալիի, Պիսարոյի աշխատանքների կողքին ներկայացվել են նաև Էմիլ Գազազի և Յուրոզի գործերը։ Լիլիթ Սետրակյանն է պատմում հրեշտակների քաղաքից։ Լոս Անջելեսի Convention կենտրոնում կայացած ամենամյա արվեստի շոուն կրկին մեկտեղել էր աշխարհի լավագույն պատկերասրահները, որոնք ներկայացրին դասական և ժամանակակից արվեստի բացառիկ նմուշներ։ Չինաստանից, Կորեայից, Եվրոպական երկրներից Ռուսաստանի ժամանած մասնակիցները 4 օրերի ընթացքում այցելուներին ներկայացրին տարբեր ժամանակաշրջանների և ստեղծագործական տարբերությունների աշխատանքներ։ Դրանք դիտելու համար Լոս Անջելեսային ժամանել տասնյակ հազարավոր արվեստասերներ աշխարհի տարբեր երկրներից։ Արտ շոուն նրանց ներկայացրեց արվեստի այսօրվա դեմքը և ապագա զարգացման ուղություններն ու միտումները մեծահամբավ և սկսնակ արվեստագետների աչքերով։ Արդեն 18-րդ անգամ կազմակերպվող արվեստի շոուին այս տարի ներկայացան երկու հայ արվեստագետներ՝ Էմիլ Գազազն ու Յուրոզը։ Լոս Անջելեսը 21-րդ դարի Փարիզն է, եւ ճիշտ ինչպես 100 տարի առաջ Փարիզը դարձել էր մշակույթների խաչմերուկ, որտեղ հանդիպում էին տարբեր մարդիկ նոր գաղափարներով, նույն կերպ այսօր Լոս Անջելեսն է դարձել մշակույթների հատմանկետ, որտեղ ձևավորվում է աշխարհի վաղվա կերպարը։ Այստեղ ես հայտնաբերեցի հայ մեծ արվեստագետներին։ Երկրորդ անգամ եմ այցելում Լոս Անջելեսի արտ շոու, հետաքրքիր կերպար եմ խնդրում հոդվածիս համար։ Հայկական արվեստին մինչև այժմ շատ ծանոթ չէի, բայց այս տաղավարը գրավեց ուշադրությունս՝ տարբեր արտահայտչաձևեր և խորհրդավոր հետաքրքիր կերպարներ։ Շատ հայ ընկերներ ունեմ, նրանց մեջ ընդհանուր մի բան կա՝ հրաշալի մարդ են ու նվիրված ընկերներ, ընտանիքը նրանց համար ամենակարևորն է։ Նկատեցի, որ Էմիլ Գազազն էլ շրջապատված է այդ սիրով, ինչն արտահայտվում է նրա արվեստի մեջ։ Հայ նկարիչները հրաշալի լրացնում են ամերիկյան արվեստի խայտաբղետ ներկապնակը։ Էմիլ Գազազի աշխատանքներին Լոս Անջելեսի արվեստի շոուի մասնակիցները ծանոթ են դեռ նախորդ տարվանից։ Այս տարի նա ներկայացավ միանգամից երկու պատկերասրահների կողմից՝ մեկ մարդու ներկայացում խորագիրը կրող մեծ տաղավարով, որը արվեստի շոուի ամենամարդաշատ հատվածը դարձավ։ Ինտրիգ կա նրա արվեստում, հրահրիչ, մութ կողմեր, ինչը ստիպում է կանգնել Գազազի աշխատանքների առաջ ու փորձել ընկալել բոլոր կողմերից։ Մենք միասին ենք սովորել ինստիտուտում, և մինչև այսօր նա դարձել է իմ կարծիքով համաշխարհային արվեստագետ։ Մեծ հաջողություններ ունի ոչ հայ շրջանակներում, որը դա շատ գնահատելի է։ Եվ դրա ամենակարևոր փաստը այն է, որ այսքան կարևոր եւ մեծ արվեստի ցուցահանդեսի ժամանակ ինքը ունի իր շատ մեծ տաղավարը, իր լավ տեղը եւ շատ գեղեցիկ նկարներով ներկայանում է ոչ թե մենակ մեր հայ գաղութին, այլ ամբողջ ամերիկացի արվեստասերներին։ Իրոք շատ բարձր արվեստ է ներկայացնում օտար շրջանակներում աշխարհի ազգերի ցաղկաբույլի մեջ։ Նա կարողանում է այս օտար ափերի մեջ մեր մշակույթի ճանապարհով, մեր արվեստի ճանապարհով մեր ժողովրդին ծանոթացնել օտար ափերում որպես եվրոպականացված ժողովուրդ, որպես մշակութային ժողովուրդ։ Գյումրեցի քանդակագործ նկարիչ Էմիլ Գազազի համար տարին հոբելյանական է։ Նա նշում է ծննդյան 60-րդ հոբելյանը և ստեղծագործական գործունեության 35-ամյակը։ Խոստովանում է, որ 35 տարիների ընթացքում ստեղծագործական բուռն շրջանները հաջորդել են իրար առանց ընդմիջման, ու չնայած տարբեր արտահայտչամիջոցներին փորձել է հարազատ մնալ ինքն իրեն։ Այժմ ստեղծածն աշխարհին ներկայացնելու ժամանակն է։ Լոս Անջելեսի արվեստի շոուն լավագույն վայրը ոչ միայն Էմիլ Գազազ անունը, այլև հայ ժամանակակից արվեստը աշխարհին ներկայացնելու համար։ Լիլիթ Սեթրակյան, Օնի Գյուլեզյան, առաջին լրատվական, Միացյալ Նահանգներ։ Նիդերլանդների Մաստրիխտ քաղաքում տեղի ունեցել Սուրբ Կարապետ հայ առաքելական եկեղեցու բացման և օծման արարողությունը։ Օծման կարգը կատարել է սրբազան Նորվան արքեպիսկոպոս Զաքարյանը։ Եկեղեցու օծման հանդիսավոր արարողությանը ներկա էին Ռուրմոնդի նահանգի եկեղեցական թեմերի առաջնորդներ, Մաստրիխտի փոխքաղաքապետը և քաղաքային իշխանությունների այլ ներկայացուցիչներ, նաև Նիդերլանդերում Հայաստանի դեսպան Ձյունիկ Աղաջանյանը։
Սուրբ Կարապետ եկեղեցին նախկինում նույն տեղում գործող Քրիստոսի համբարձման եկեղեցին է, որը նվիրաբերվել է հայ համայնքին և երախտագիտություն Մաստրիխտի համայնքային կյանքում հայերի ունեցած ներդրումի։ Եվ վերջում Վենետիկի դիմակահանդեսը հասցել է գագաթնակետին, տեղի ունեցել այսպես կոչված հրեշտակի թռիչքը։ Միջնադարյան այդ ավանդույթի համաձայն Սուրբ Մարկոսի տաճարի զանգակատնից մինչև դոժերի պալատ թռչում է դիմակահանդեսի ամենագեղեցիկ աղջիկը։ Այս տարի հրեշտակի դերը ստանձնել է 20-ամյա Մարթա Ֆինոտտոն։ Ամեն տարի հրեշտակի թռիչքը դիտելու համար Վենետիկ են ժամանում տասնյակ հազարավոր զբոսաշրջիկներ։ Մինչև 2001 թվականը հրեշտակի թռիչքը իրականացրել են տիկնիկները, սակայն արդեն ավելի քան 1 տասնամյակ այդ առաքելությունը իրականացնում է քաղաքի գեղեցկուհիներից որևէ մեկը։ Վենետիկի դիմակահանդեսը ավարտվելու է փետրվարի 12-ին։ Այսքանը տաղավարում ձեզ համար աշխատում էր Շահանե Մեժլոմյանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։